Ես ու Շանթը աշխատում ենք Kickstarter-ում, Anatics platform-ի վրա։ Այսօր, ճիշտ ասած, մենք ավելի երկար կուզենայինք present անենք, բայց ժամանակի սողության պատճառով մենք մեր թեման ծրագրը վաճառել ենք երկու մասի։ Այսօր ավելի շատ խոսանք ոչ տեխնիկալ, ասենք ասած, որովհետև այսօրվա մեր կփորձենք cover անենք, թե առհասարակ ինչ է Anatics platform-ը, ինչի համար company-ն Anatics platform ու ոնց է աշխատում Anatics platform-ը։ Ինչպես ասացի, մենք աշխատում ենք Pixart-ում ու մի երկու բառով որ Pixart-ի մասին ասեմ, մենք ունենք 1 միլիարդ active installers, մենք ունենք 150 միլիոն monthly active users ու մենք ունենք per second 8000 editor data, այսինքն 8000 մարդ edit անում են, բայց բնականաբար դա պատահական չի, դա ամեն ինչը ու կան մի շարք ֆակտորներ, որոնք այդ օգտագործելով մենք հասնենք դրանց։ Դրանցից այդ ֆակտորներից ամենակարևորը, որ կուզեի ասել, դա user-centric լինելն է։ Ինչ է նշանակում user-centric լինել, այսինքն մենք փորձում ենք մեր user-ներին մեր process-ների մեջ ներգրավել։ Ոնց դրա մասին հեսա խոսենք։ Ահա։ Այս թվերն են, ինչպես ասացի, պատահական չի user, այսինքն մեր user-ն է։ Շատ եք ունենում user-ներին։ Իրա ամեն ինչը մենք ֆիլ ենք անում, զգում ենք ու եկեք խոսենք թե ինչա user-centric-ը ու մի քիչ ավելի մանրամասն, չէ՞։ So, user-centric կոչվում են այն company-ները, որոնք որ իրենց բոլոր որոշումներում include-ն անում user-ին եւ իրենց որոշումները կայացնում են ըստ user-ի պահանջի, ըստ user-ի ճաշակի եւ overall user-ին satisfy-անելու համար։ Satisfied user-ներ ունենալու համար մեզ պետք է առաջերտին ապահովել լավ user experience, ու եթե պետք է ապահովել լավ user experience, ու եթե user experience terminology-ը ծանոթ չեք, ասեմ, որ user experience կոչվում է այն ամեն ինչ, ինչ որ user-ը տեսնում է, զգում է եւ ընկալում է product-ից օգտվելու ընթացքում։ Եթե փնտրեք, գտնեք տենց հազարավոր տարբեր երկեր, article-ներ, info, որ ձեզ կասի, թե ոնց կարող եք user experience-ը, user-ի experience-ը ձեր product-ի շրջանակներում improve անել։ Բայց ցավոք շատ քիչ է խոսվում, որ user-ը ունենում է experience նաև ձեր product-ի շրջանակներից դուրս, ուրիշ digital environment-ներում, օրինակ social media-ներում, Facebook, Instagram, email ստանալուց, email նաև ունենում է experience, ինչ որ advertising տեսնելուց, եւ նաև digital environment-ներից դուրս իրական կյանքում ընկերների հետ շփվելուց, եթե ինչ որ բանա տեսնում, լսում ձեր product-ի հետ կապված։ So, հասկացանք, որ պետք է մեծ ուշադրություն դարձնենք user experience-ին, բայց եկեք հասկանանք ոնց, ինչ պետք, ինչի կարիք ունենք, որ կարողանանք user experience-ը improve անենք։ Առաջերտին մեզ պետք է հասկանալ, թե մեր user-ները ովքեր են, որ երկրներից են, ինչ ճաշակ ունեն, ինչ տարիքի են։ Հետո մեզ պետք է հասկանալ, թե իրենք ինչի կարիք ունեն, մենք ինչ կարող ենք provide անենք, որ իրենց պահանջները բավարարի։ Արդյոք իրենց պետք է պատրաստի template-ներ, թե իրենց պետք է ավելի sense professional tool set նկար edit անելու համար, կամ եթե ուրիշ product-ի մասին ենք խոսում, այդ product-ի feature-ներից։ Ու վերջում հասկանանք, թե user-ները ոնց են օգտվում այդ product-ից։ Ինչն է իրենց դրդում ավելի շատ օգտվեն, ինչն է իրենց դրդում register լինեն, ինչն է իրենց դրդում purchase անեն եւ ինչն է իրենց ինչն է պատճառ դառնում, որ այդ շարունակեն օգտվել։ So, այս ամեն ինչը տենց ավելի հեշտ հասկանալու համար մենք user-ի ամբողջ journey-ին բաժանում ենք մի քանի մասի, որ կարողանանք ավելի լավ ֆոկուս անենք։ So, user-ը առաջին state-ը, user-ի ոնց որ journey-ին մեր հետ սկսում է awareness stage-ից, երբ որ user-ը առաջին անգամ ծանոթանում է մեր product-ի հետ,
որ նախքանես չգիտեր մենք գործին ունենք։ Դա կարող է կատարվի տարբեր channel-ների միջոցով, social media, referral, paid advertisement, search, եւ։ Եթե այս stage-ում մենք կարողանանք user-ի ուշադրությունը գրավենք, user-ը transition-ալ լինելու մյուս stage, որը կոչվում է engagement stage։ Այս stage-ում user-ը արդեն սկսում է օգտվել մեր product-ից, սկսում է փնտրել, explore-անել, տեսնել ինչ feature-ներ կա, ինչ իրանք է հետաքրքրի, view-ը անում, play-ը անում։ Եվ եթե user-ի կարողանանք ինչ-որ չափով բավարարենք այս stage-ը, user-ը transition-անել ու մյուս stage, որ արդեն register-ը լինում, արդեն connect-ը լինում, գնում է ուրիշ account-ները follow-ը անում, փորձում է հետևի ձեր product-ում կատարվող ամեն ինչին, փորձում է իրեն relevant content ստանա, տեղյակ լինի ամեն ինչից։ Ու այս շատ մեծ tool-ը նաև մեր համար, որ user-ին հիշացնենք մեր մասին ապագա, քանի որ արդեն ունենք իրենց տվյալները, արդեն ունենք իր email-ը, notification-ի access, կամ եթե ինչ-որ հասարակ website ենք, newsletter-ի subscribe լինել։ User-ը արդեն եկավ մեր website, հավանեց ինչ-որ չափով, օգտվեց, subscribe եղավ, հաջորդ stage-ը արդեն գալիս է այն stage-ը, որ user-ը ինչ-որ investment անում մեր product-ում։ Investment սովորաբար կարող է լինի երկու տեսքով, կամ գումարային ինչ-որ purchase կարող անի, գումարային investment, կամ իր user-ի ժամանակն է տրամադրում մեր product-ում ինչ-որ բան ստեղծելուց։ Դե գումարայինը պարզ է, եթե ինչ-որ ապրանք եք ծախում, ձեր product-ն է գնում, եթե subscription plan ունեք, subscribe է լինում։ Եվ time-ի առումով, եթե ուզենք Pixart-ի օրինակով խոսենք, օրինակ մեր համար շատ կարևոր է, որ user-ը գա, edit անի, եւ իր edit-ը share անի, ինչ-որ բան create անի, դա նաեւ կոչվում է մեր համար ինչ-որ investment, եւ որպես մեր գոլերից սա կոչվում է conversion step։ User-ը որ ինչ-որ investment է անում, դրանից հետո ունի ինչ-որ սպասելիքներ։ Եթե user-ը իր investment-ից հետո չստանա ոչ մի բան, հաստատ չի շարունակել օգտվել ձեր product-ից, եւ investment-ից հետո user-ը պետք է նոր feature-ներ ստանա, ինչ-որ excitement ունենա, պետք է satisfy լինի իր ստացածից, զգա, որ ինչ-որ value-ը ստացել իր investment-ի դիմաց, եւ որպեսզի շարունակի օգտվել ձեր product-ից։ Այս ամեն ինչից հետո user-ը գնում է ascend stage, որ սկսում է աճել արդեն, եթե ոնց որ beginner editor-ը սկսում է աճել, դառնա professional editor, եթե basic, օրինակ subscription planner գնել, upgrade-ը անում, օրինակ gold, եթե քիչ follower-ը ուներ, իր follower-ները շատ են, user սկսում է ձեր platform-ում, ձեր product-ում աճել, ու մենք այս ամբողջ ընթացքում փորձում ենք իրան ճանապարհ ցույց տանք, ասած կարճ ասած։ Մյուս stage-ը արդեն user-ը եկավ, տեսավ, աճեց, մյուս stage-ում user-ը արդեն ձեր համար դառնում է active promoter, որ ամենտեղ կարող է ձեր product-ի մասին խոսա, comment, review անի, եթե YouTuber-ը YouTube-ի վիդեո սարքի, ինքը դառնում է ձեր համար promoter, որը որ հետո ապագայում բերում է նոր user-ներ, որ նորից սկսում են առաջի stage-ից։ So, այս ամբողջ ընթացքում մեր համար կարևոր է, որ user-ին ամեն մի այս stage-ում ապահովել լավ experience, որը որ իրեն կդրցի շարունակել օգտվել product-ից, եւ transition լինի new stage, մենք ուզում ենք user-ը աճի։ Ու հարց առաջանում, դե ինչ անենք, ինչն է լավ user experience, ոնց կարող ենք։ Պատասխան այս հարցին չկա կոնկրետ, որտեղ չկա տենց definition, որ ձեզ ասի, այս բանը եթե անեք, բոլոր user-ները գոհ են լինելու։ Ամեն user կարող ունենա իր specific ճաշակը, իր specific պահանջները,
որ միանշանակ բոլորի համար նույնը չի։ Հիմա եկեք հասկանանք այս ամենի մի հատ օրինակի վրա, որ ոնց կարող է լինի։ Okay. Այսինքն ոնց գտնենք դրան մաս առաջնայեր պետք է գտնվել թե կամ։ Մի հատ օրինակ բերենք ամենակարևոր սենտեսած սկետորի վրա մեր Pixart-ում, մեկի կանոնը Pixart-ը վիդեո ֆոտո էդիտորը, այսինքն մեր ամենակարևոր գործողությունը մեր user կողմից դա ֆոտո էդիտինգն է։ Առօրյա սովորական flow-ում սենց է։ User-ը իր image-ը upload-ը անում, crop-ը անում, մանա գալիս որ filter, apply անում այդ filter-ը, հետո save անում, export կամ share, այսինքն flow-ն այսքանով վերջանում է։ Մենք համարում ենք, որ մեր user-ը editor-ից, բայց այն data-ն, որ մենք հավաքում ենք, դրա վրա քանի որ մենք առօրյա ինչ-որ monitoring անում նայում ենք, կարող եք նկատել մի բան, որ օրինակ չի գիտեմ, Չինաստանի user-ների 30%-ի մոտ search for filters tab-ից հետո մարդիկ չեն գնում առաջ, քեսը են անում։ Դա problem-ը, ու ոչ թե problem-ը, հասկանանք այդ problem-ը։ Նորից data-ի վրա վերդուկսելով պետք է հասկանանք ինչի է սենց, մտածում ենք, հետո հասկանում ենք, որ կամ գես ենք անում, որ ինքը չի կարող գտնել իր անհրաժեշտ ֆիլտրը, որ տիպային, բայց մենք ունենք։ Այսինքն տեղը հարմար չի դերում եք։ Ինչ պետք է անենք այդ ժամանակ։ Եկեք մտածում ենք տեղերով փոխենք, էլի տենանք կարող է տեղը փոխենք, ինքը գտնի ու այդ user-ը իր flow-ն ավարտի։ Բայց ո՞նց, ասած մենք անում ենք AB experiment, բավականին հայտնի AB testing, AB experiments։ Իրա մեն նպատակը հենց այդ է, որ մենք վերկանում ենք մի user-ների գրուպա, China-ի 30%։ Իրաց բաժանում ենք երկու մասի։ Այսինքն այդ երկու մասի բաժանելով մենք AB ենք անում, A variant, B variant։ Մենք երկու variant ենք ինձ provide-ալի անում։ Առաջինը, դա առաջի գրուպին տալիս ենք այն variant-ը, որ հիմա է, այսինքն բան չենք փոխում առաջին։ Երկրորդին տալիս ենք այն վարիանտը, որը մենք reorder-ը արեցինք, այսինքն այն ֆիլտրը, որը մենք գտնում ենք, որ ինքը կարող է լավ լինել, առաջին դերում։ Դրանից հետո վերլուծություն ենք անում ու ինչպես հասկացաք, մենք հասկացանք մեր էքսպերիմենտի ռեզուլտից, որ երկրորդ վարիանտը ավելի ապուն դալի ուզենային, այսինքն մենք լուծեցինք մեր խնդրը, այսինքն մեր ջայնայի 30%-ը ընդրոպ չի անում, complete կանենք այս էդիտորը։ Հիմա գնանք հասկանանք այն գրուպերը, որ բաժանեցինք, ո՞նց արեցինք։ Մենք ունենք user segmentation հաստատը, որը նշանակում է user-ներին գրուպավորել։ Ո՞նց, օրինակ, ես շատ հանգիստ հիմա կարամ ստեին ստաս բոլոր մարդկանց երկու segment-ի բաժանեմ, ամենապրաստը բանը։ Ձեր օգտագործած smartphone-ների platform-ը, iOS, Android։ Մեր մոտ մենք user-ներին բաժանում ենք country-ով, language-ով, platform-ով, voice version-ով, մեր համակարգի version-ով, language-ով, ամեն ինչով, location-ով, ու դրա կարևոր բանն է նա, որ մենք կարանանք, քանի որ Շանթը նշեց, որ մենք չենք կարող մի բան, որ սաղ user-ներին ապավարան, որտեղ բրազիլիայի user-ները segment կարմիր գույն, Չինաստանի user-ները դեղ։ Մենք պետք է սաղին կարանանք ամեն մի segment-ի համար իր լավը գտնենք։ Եկեք խոսենք մեր tool set-ից հաջորդի մասին, remote configuration-ը, որ ես ամբողջ process-ում մասնակցում եմ։ Եկեք պատկերացնենք այս մի case, տեսակ մենք նկատեցինք խնդիր ու որոշեցինք ինչ-որ change անենք, այսինքն reorder անենք այն filter-ը, բայց հասկանալով, որ մեր mobile ավերված է, մենք այդ ամեն ինչը անելու համար մենք պետք է release տանք։ Իսկ դա լավ չէ, որտեղ մենք չենք ուզում user-ներին հաստիպենք թազա վերջնալ data-ը։ Դրա համար մենք ունենք ոչ մի մենք ունենք գործիք, որը կոչվում է remote configuration, ինքը dynamic configuration-ն ամեն հավելվածի համար, որ մենք կարող ենք այդ reordering-ը remote configuration-ի դեպքում առանց release տալի user-ին ապահովել, որ ինքը իր մոտենա reorder-ը ճանապարհը։ Այսինքն experiment-ով մենք այդ որոշում ենք անել ու այդ
value-ն արդեն ոնց է mobile application-ի մեջ reorder-ը լինելու, այսինքն այդ UI-ի մասով դա է։ Կապվում ենք remote configuration-ով։ Մենք կարող ենք տեսեք օրինակով կլասիկ օրինակը ամեն մի user-ի group-ին մենք տալիս ենք մի երկաչափական պատկեր։ Եկեք հիմա sense ասեմ, իս ամբողջ գործիքաշարքը դա AB experiments-ներ, users AB experiments, user segmentation, remote configuration, tracker, այդ գործիքաշարքի այդ համադրությունը analytics platform-ը։ Այսինքն իրականից analytics platform-ը ընդհանրում է այդ ամբողջ գործիքաշարքը, որով մենք պետք է անենք մեր ազդենք մեր user-ների վրա։ Բնականաբար դրան ներկան գործիքաշարքի մեջ process-ներ, որոնք հենց նախատեսած են մեր office-ի աշխատողների համար, որ նույն այդ experiment setup անելը կամ user armor event define անելը, այդ ամբողջ կավնը ու ասեմ, որ մեր analytics platform-ից նմանատիպը շատ են. Adjust, Firebase, Google Analytics ու կարող շատ այդ մոտ հարց առաջանա, բայց ինչ ենք մենք վերգրում։ Ստեփ փորձել ենք մի քանի բառով հեսա ասենք, այսինքն առաջինը cost, մեր ավելի էժան։ Flexible, ինչ է այդ սրատապ ենթադրում, նայք, օգտվում ենք Firebase-ից, ուզում ենք ինչ-որ թազա սեգմենտավորենք, դիմիտավորած, այսինքն կա սեգմենտների տեսակներ, ասում եմ, միս մեկ ուզում ենք նայցը, որը չկա այդ լիստում, ինչ ենք անում, գրում ենք Firebase-ին, Firebase-ը կամ 2 ամիս հետո, 3 ամիս հետո է դեվելոպ կանի կամ չի անում։ Իսկ տվյալ դեպքում, քանի որ գործիքի վրա աշխատում են մեր օֆիսի մարդիկ, այդ product engineer-ից հետո այդ process-ը կապող է, այսինքն custom link-ը բաներ է լինում։ Centralized data, մեր data-ն մեր մոտ է։ Ու ոչ ոքին չեն տալի, Firebase-ը չունի մեր data-ն, իսկ data-ն, ինչպես գիտեք, business-ի համար gold problem-ն է։ Customizable, custom լինելու մասին խորացացինք, privacy մասով էլի հենց էլի խոսացինք centralized data-ի մասով, որ մեր office-ում centralized-ը ավելի շատ ցես կարելի ասել, որ մենք ամբողջ data-ն մի տեղ ա ու ասինքն ինչ որ query անելուց պետք չի լինել, կարող ենք հանգիստ join անել ցանկացած data-ի իրար հետ, կլինի crash-ի data, թե mobile event, privacy մասով ասացի, իսկ ամենավերջինը, եթե ծանոթ եք առասարակ analytics platform-ը ասացին, ես վերջերս փակեց Facebook-ի analytics platform-ը, ու եթե մենք օգտագործենք իրանց, մենք այսօր կմնանք առանց ոչի բան։ Որպես առավելություն այն մյուսերը օգտագործելու maintenance-ն է, հաշվի առնելով, որ մենք մեր in-house-ը դա 24/7 գրաֆիկով աշխատող սերվիսներ են, այսինքն մենք պարտավոր ենք support անել այդ ամբողջ process-ը, data-ն ամենակարևորն է։ Ժողովուրդ ջան, դա sense ակնարկ մի հատ հիշեցնենք, որտեղ եթե նկատեք, այս ամբողջ process-ը չեր կարող լինել առանց այս ոսկեգույն տարերով գրածի նախորդ բանը։ Խիպրծախ։ Ջող, քանի որ նորից նշեցի սկզբում, մենք իրոք լիմիտավորված ենք ժամանակով, analytics platform-ը ներկայացնելու համար մինիմում ժամուկես 2 ժամ պետք է։ Մենք այսօր առաջի ինչ-որ initial info process-ին տալ, այստեղ պրոստ ասում ենք այն տեխնոլոգիաների բազմազանությունը, որ մենք օգտագործում ենք, այս ամեն ինչը դաժե մի քանի թե լավ օգտագործում ունի, ամեն ինչի մեջ լավ խորացած է, երևի թե կարելի ասել այսքան է, այսինքն նայեք, նայեք, սա երևի թե այսքան է, դալի հացեր, մերսի շատ պրեզենտացիայի համար։ Ինձ հետաքրքրեց այդ AB testing-ի process-ը ձեր մոտ ընդհանրապես ոնց է կարգավորվում, ոնց է հասկանում, թե ինչքան երկար պետք է էքսպերիմենտալ անենք, որպեսզի ուսենց ասենք, որ 95% ստատիստիկա սիգնիֆիկանս կարողանանք բացել product-ի ներսում։ Ո՞նց է process-ը։ Okay. Էդի կապված է ընտրված սեգմենտից, որովհետև այդ ամբողջ թվերի իրական պատկերը իմանալու համար պետք է user-ների քանակ։ Ընտրված target-ից հետո իրականում product manager-ը այդ based on այդ թվերի թե ոնց decision կկայացնի, ավելի դժվարանում ասեմ։ Ես կարամ օգնեմ իրան, data scientist-ը ունի tool-եր, որտեղ ասում է significance power-ը ամեն ինչը տալիս է։ Դու sample այդ համապատասխան կողզած parameter-ի input ես անում, քես sample size-ը տալի, ասում է concrete cohort-ը, որի վրա ուզում ես անես, այսքան պետք է հավաքի ու վсё։ Հենց հասնում է tool-ը ցույց է տալի քեզ, երբ հասնում ես գետը, անջատում ես։ Okay.
Դաշտում դասասանտիստներից ինչպես հասկացաք։ So you have like a lot of management, բաղակի ներսում է ամեն ինչը դրամատիկում է, իմ արկած բաղակի մենեջերը ես է։ Այո, կոմիսի կատարում։ Այո, օքեյ։ Ամբողջ process-ը, իսկը մենք and product marketing-ը մա experiment-ը setup-ը անում իր գոլերով, այդ ամբողջ process-ը մենք էլի հասցնում ենք user-ներին, ապահովում ենք որ user-ը իր mobile-ի attribute-ներով ստանա, այսինքն ճիշտ segment-ի տակ ընկնի ու variant-ի randomization, որ երկու variant-ը շատ կարևոր է, որ user-ները համապատասխան ճիշտ քանակով ստանան երկու variant-ները, այդ ամբողջ process-ը մենք կազմում ենք դաթաները, ստատիստիկաները, significance-ը ասենք, Շանսկային է նորպես Data չունենք, որ բանը user-ին identification-ը իրականում։ Միակ ամբողջ մանիպուլյացիան մենք կատարում ենք user-ի device-ի վրա, որը արդեն random generated է։ Այսինքն մենք գիտենք, որ այս ինչ որ մեկն է, որ ուզում է ասի, բայց թե տիպովսն է, թե պետրոսն է, մենք չգիտենք։ Այս device-ը այն ու Ամեն դեպքում բավականի լուրջ թեմա է։ Ջորջան, եթե հարցեր չկա, մերսի բոլորիդ։ Մերսի շատ։